Տիկին Զորաբյան տեղեկացանք Վարդան Ուտասյանի եւ Վարդան Ես այդ բաղարցին արդեն պատասխանել եմ 100 անգամ, այո, մեր բազմաթիվ падգամավորների, մեր տարածքային բոլոր պատասխանատուների, պատասխանատուների մորքուրների, հորքուրի գանձերի, բոլորի ուրեմն տներում, գրասենյակներում, քերու հարսների, վաճանաղների, բոլորի տներում ուրեմն հետա խուզարկություն իրականացվել է, արգրավել են տանը, ինչ կա, չկա, համբյուտեր, հեռախոսներ, երեխաների հեռախոսները, որոնցով երեխաները ուրեմն հեռավար, ուրեմն իրենց դասերն են անում, ամեն ինչ արգրաված է, ցույց եմ ես խառնակ ժամանակները կանցնեն, բոլորիս եւ բոլորիդ մաղթում եմ բարձր արևային, ամառային տրամադրություն, ամեն ինչ լավ է լինելու։ Ես դատարանից մեկ ակնկալիք ունեմ, որ դատարանը չկատարի քաղաքական պատվեր եւ վճիր կայացնող դատավորը հավատարիմ մնա բացառապես միայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին, հավատարիմ մնա արդարադատությանը, ոչ թե կատարի քաղաքական պատվեր։ Դա իմ ակնկալիքն է, միանշանակ ունեմ, իհարկե ունեմ նման մտահոգություն։ Ո երեխա չեք, ինչի՞ մասին։ Ձեր գրասենյակում էլ քզարկություն։ Այո, իմ գրասենյակում։ Ես չգիտեմ, ուրեմն ես դեռ ոչ, ինչքան գիտեմ, ոչ, ես չեմ գնացել Հանրապետության 47 հասցեում տեղակայված Բարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական գրասենյակի իմ աշխատասենյակում, որտեղ վերջի անգամ ես եղել եմ երևի 3 կամ 4 տարի առաջ, այո, խուզարկություն է իրականացվել, ինչ որ իրենց ասելով թղթեր են մանեկել, որպիսի փորձեն կապ, ինչ որ կապ հիմնավորում գտնել Նաիրա Զոհրաբյանի եւ լսեք, Նաիրա Զոհրաբյան եւ ընտրական կեղծիկ։ Հասկանում եք, ասենք, դա երևի եթե 21-րդ դարի աբսուրդների բարարան հրապարակվի կամ աբսուրդների հանրագիտարան, Նաիրա Զոհրաբյան ընտրական կեղծիկ։ Հասկանում եք, այլ ուրիշ բան չեմ ուզում ասեմ, էլի։ Զոհրաբյան այստեղ դատանի տարածքին եկել նաեւ ԱԾ-ի նախին տնօրեն Արտյոմ Վանեցյանը, հույդայական ներկայացուցիչներ եկել Հայաստան քաղաքացիից։ Արդյոք որևէ համագործակցության ձևաչափ մշակվում ենք նախ։ Սիրելիս, մենք արդեն այդ մասին հայտարարել ենք, վաղուց երևի տեղյակ չեք այդ մասին, իհարկե մենք շատ ակտիվ համագործակցում ենք եւ առաջիկայում, ինչպես արդեն նշեցի, կլինի նաեւ համագործակցության շատ ավելի առարկայական կոնկրետ քայլեր։ Իսկ մասնավորապես բացի այդ քաղաքական ուժերից, այն քաղաքական այս պահին ոչ, այս պահին կոնսուլտացիաներ բնականաբար տարբեր հասարակական կազմակերպությունների քննարկումներ եղել են նաեւ ժառանգության հետ, նաեւ այլ ազգային օրակարգ, կարծեմ, եթե չեմ սխալվում, այլ քաղաքական ուժերի հետ, հասարակական կազմակերպությունների հետ կամ հասարակական բազմաթիվ այլ հասարակական քննարկումները շարունակվում են, իմ գործընկերները ակտիվորեն մասնակցում են քննարկումներին եւ բնականաբար մեզ համար շատ կարեւոր է լինելու առողջ ուժերի համախմբումը, որոնք պատրաստ են իսկապես իրատեսական եւ ռեալ օրակարգ առաջադրել երկրի առջև իսկապես բկին չոքած այս կարևորագույն եւ առաջին հերթին կորոնավիրուսի դեմ պայքարի սոցիալական, տնտեսական խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն։ Բնականաբար լինելու է քաղաքական օրակարգ։ Բնականաբար լինելու է քաղաքական, եթե քաղաքական ուժերը համակարգում են, իրենց օրակարգը չի կարող ասենք լինել, ինչ ասեմ, ճաշեփելու օրակարգ։ 100% փոխելու վերաբերյալ մեր հայտարարությունները, մեր բոլոր հայտարարությունները մնում են ուժի մեջ։ Շնորհակալություն։